Ուժեղ քամի, անձրև, ամպրոպ, այսպես են մարմաշենցիները բնութագրում նախորդին տեղացած կարկուտը։ Մոտ 1 ժամ կարկուտը սրբել տարել է ամբողջ բերքը։ Նման փոթորիկ, կարգդի անձրևի փոթորիկ վերջի 5-10 տարիների ընթացքում չէր դիտարկվել մարմաշեն գյուղում։ Չէր նայում, չէր կարող սպասել, թե քամին կամ կարկուտը որ կողմից է խփելու, որովհետև քամի ուղղությունը փոթորգի նման շրջում էր ամբողջ գյուղի տարածքով, ամբողջ դաշտավայրի տարածքով, ու հնարավոր չէ ակնկալել ուղղությունը, թե որ կողմից սպասել է հաջորդ էտապ, հաջորդ պատոկին։ Այսինքն անցած տես տարի մամաշենի վարչական տարածքը զբաղեցնում է շուրջ 1200 հեկտար, ընդգրկվեց ամբողջ տարածքով։ Համայնքաբնակներից յուրաքանչյուրն իր մեջ հաշվարկներ է կատարում, ամբողջ գումարը լցրել է հողի մեջ, դառը դատել, դատարկ նստել։ Ունենք 300-350 հեկտար ծորենի և 130-150 հեկտար գարու ցանկատարություններ, որոնց մեծ մասը արդեն հնձված էր բախտի բերմամբ, ու այն տարածքները, որոնք որ հուլիս ամսվա կարգդարության տակ էին մնացել, դեղ էլ ծղոտի բերքահավաքի մասին էլ ունեց կարելի չմտածել, որովհետև ջարդները բավարարեցրեց գետնին 100%-ով գետնին։ Մոտ 1 ամիս առաջ տարածաշրջանում նորից կարկուտ էր տեղացել, բերքն այդ ժամանակ վնասվել էր 50%-ով։ Գյուղացիները հիմնական ծախսը հոգացել էին վարկերի միջոցով, հիմա վարկերը մարելու օրերն են մոտենում, բայց վճարելու համար գումար չկա։ Ոսկի մոսկի ենք տարել, մանդիկ բան ենք տարել, ինչ որ բան ենք տարել, այդ անձրևների համար, կարտոլի, կարու, սելմացուի, մի օգուտ չունենք, ի՞նչ բանից, այդ հնարավորությունը չունենք, որ ապրենք։ Եթե ասեմ, որ կարելի է մարմաշեն գյուղում ինչ որ մի ընտանիքի առանձնացնել, որը բանկերի հետ կապ չունի, դա իմ կարծիքով աբսուրդ կլինի։ Ցորենի ու գարու արտերն առավել են տուժել, որոշ մարդկանց հաջողվել է բերքը տուն տանել, սակայն նրանք էլ հիմա եղածը չորացնելով են զբաղված։ Երգորը ծածկում ենք, այսպես բացում ենք, փռում ենք, սենք հարաճի ունենք, հավե, բայց դե սենք հյուրահողի համեմատ քիչ է ելը։ Զուիճը վերակագնվի, հա, վերակագնվելու բան, կարգը դի հետևանքն է, մի ադամ հարի, հատիկ մնացել է մեջը, չկա։ Հեկտարու կես ես, մարդ ինչ են է։ Սիգենի արնվազը մեր 30-35 ցեն, 32 ցեններ բերք ուներ։ 2500 մետր հողատարած կարի ունենք, մեր կրամըմ հմի որ սպանեն ենք, կոմբայնը մտնի, մեր կրամըմ կարի չենք հանել։ Մեր 2000 մետրը կարտոլ ունենք, կարտոլը դարսրել է, եգիբորները դարսրել է, բայց օգուտ չկա այլ դորից էլ։ Միջին հաշվով հեկտարին գարի թե ծորեն 120-ից մինչև նույնիսկ 150,000 դրամ սովորական գյուղացին այդքան փող է ծախսում ամեն ինչով։ Ես օրինակ ծախսել եմ 4000 մետրին 76,500 դրամ փող, 300 կիլո ծորեն եմ հանել, այդ հավասար է խոստի 30,000, դե ինչքան էին վնաս, այդ առաջի խպածն է, բայց երեկվա է գազը, կարին, 6,000 մետրից, եթե ես մեր 500 կիլո կարի հանեմ, լավ է, 120,000 դրամ փող եմ ծախսել։ 7,000 մետր կարի է ցանած, 2,000 մետր կարտորը, կարտորը ստավ է։ Կարին հիմա ցավ ցեղածով շարվար եմ ցերես երթան քաղ հեկտար եկան յամա մինակ դաշտմակրեք, ինձ հեշտամ պետք է մինակ դաշտմակրեք, որ 9000 մետր ծորին ցանեմ կարտոլն եք անդեմ, կարող չկա երթումն այսքան քուրջը կո ոչ կոմբայն գմնի, ոչ կարող չինի, ինչ ենում ես։ Վարամաբերդ համայնքի դաշտավայրերը տուժել են 100%-ով, գյուղի փողոցները դատարկ են, համայնքաբնակները դաշտերում վնասի չափն են հաշվարկում։ Կարկուտն եկել է երեկոյան ժամը 5:30 ու վնասել է բոլոր համայքին։ Ինչն է հատկապես վնասվել։ Հացահատիկային կուլտուրաները, ծորենը, գարին։ Ժամը 15:49-ից մինչև 17:50-ը հակակարգտային 39 կայանքից Շիրակի մարզի Ազատան, Արևի, Կախուրյան, Անուշավան, Բասեն եւ այլ համայնքներում կատարվել է 10,800 կրակոց, բայց դա բավարար չէ, անհրաժեշտ է ավելացնել հակակարգտային կայանների թիվը։
Մեր ուժերով մենք նախատեսում ենք 5 գյուղերով Մարմաշեն, Բարանբերդ, Կապս, Սկետի, Մայզյան, Օվունի, նախատեսում ենք հակակարգդային կայաններ տեղադրել մեր հնարավորության սահմաններում, մեր եստարվա սուղ բյուջեների հաշվին, բայց կտեղադրենք։ Վնասի չափը դեռ հաշվարկվում է, փոխհատուցման հույս գյուղացիները չունեն, հիմա մտածում են գումար հայտայթելու, պարտքերը մարելու մասին։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։